Ես, օրինակ, շատ նվազ, շատ նիհար, շատ, թույլ տվեք ասեմ, ոչ գեղեցիկ մի հատ աղջիկ, նիհար-նիհար, որը նստել է նստարանը սեպտեմբերի առաջին օրը, եւ այս տիկինը մեր մոտ ներկա բացակայ է անում, կարդում է իմ անուն ազգանունը, ես կանգնում եմ, ինքը նայում է ինձ ու ասում է. «Աղջիկ ես, թե տղա»։ Ես ասում եմ, Իսկապես։ Ես ասում եմ, ես աղջիկ եմ, ասում եմ, ես էլ 16 տարեկան եմ, շուտ եմ դպրոց գնացել, շատ ավելի փոքր եմ երևում, եւ ինքն էլ մտածում է, այս ով է, այս ինչ է, մեկ է նորից կարդում է անուն ազգանունս, հայրանունս, ասում է, դու մեր Հրանտի աղջիկն ես, ասում եմ, այո, ինքը լսարանին ասում է, իր հայրը գեղեցկության էտալոն, էս ում այս երեխեն նման, թե ինչ մեղք էի ես այդ օրը, որ իմ հայրիկը շատ սիրուն տղամարդ է, իսկ ես անճոռնի ճուտիկս էի։